Չի բան։ Գեղամ Մանուկյան։ Մտածենք։ Պարոն Համեցեք, պարոն Մանուկյան, սկսեք։ Պարոն Գաբրելյան, 22 թվականի դեկտեմբերի 29-ին կառավարության որոշմամբ ձեզ համար հոգեհարազատ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային կառավարությունը 5 միլիարդ դրամի գրանտ է տալիս։ 4-ը ֆուտբոլային խաղադաշտ կառուցելու։ 2.5 միլիարդ դրամը միանգամից փոխանցում է ֆուտբոլի ֆեդերացիայի։ Անցնում է 2 տարի։ 25 թվի օգոստոսին կրթության գիտության նախարարին հարցնում եմ, այդ փողը որ տվել եք ֆուտբոլի ֆեդերացիային, խաբար կա այդ փողից։ 2 տարի անցել է, էլի, կարելի էր դաշտերը սարքել, ծաղկացնել։ Ինձ պատասխանում են, որ քննարկվում է նախագծա-նախահաշվային նախագծերի համար մրցույթ հայտարարել է։ Դեռ ասում են մի դաշտ էլ չեն կարողանում գտնել։ Ձեր պատասխանում իմիջիայլոց չասեք, որ Իջևան, Գեղարքունիք, Տավուշ, Երևան, չասեք, որ Իջևանում մարզադաշտ է կառուցվել, կառուցվում, որովհետև դա նոր մարզադաշտ է, իսկ 22 թվին կառավարությունը տվել է Իջևանի նախկին մարզադաշտի վերանորոգման համար։ Կարող եք ասել 26 թվականի օգոստոսն ենք, ինչ լուր կա այդ 4-ը մարզադաշտից, որի համար կրկնում եմ դեռ 22 թվականի դեկտեմբերին կառավարությունը 2.5 միլիարդ դրամ տվել է։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, որքան որ ես եմ տեղյակ, այդ գումարը երբևէ ոնց է կոչվում, գանձապետարանի հաշվի համարից դուրս չի եկել եւ չի գնացել ֆեդերացիայի հաշվին։ Պատճառները մի քանիսն են, երկուսը գիտեմ մոտավորապես, որտեղ ֆեդերացիան որտեղ մատը դրել է, որ ուզեցել է կառուցի, պարզվել է նախկին մարզպետի կամ քաղաքապետի ապօրինի գույքն է։ Գնացել է, ուզեցել է կառուցի, դատախազությունն եկել ասել է՝ բարև ձեզ, այս գույքը նախկին մարզպետն է, քաղաքապետն է, պատգամավորն է, նախարարն է, իրանց ամբողջ գույքն է։ Ես մեղավոր եմ, որ այնպես է կառավարել, որ Հայաստանի 29743 կիլոմետր տարածքի վրա գրեթե տենց մեծ հեկտարով ազատ, էլ չեմ ասում պետական սեփականություն հանդիսացող հողակտոր չկա։ Մի դեպք գիտեմ, որ օրինակ չեմ կարող հիշել կոնկրետ Տավուշում էր թե որտեղ, որ ուզում էր կառուցել, պարզվեց նախկին մարզպետինն է։ Գին էր առաջարկում, համեր գինը բերեցին, որ պիտի փոխանցեն, դատախազությունը եկավ, կալանքի տակ դրեց, ասաց՝ սա ապօրինի ծագում ունեցող գույք է, տրամաբանությունը հասկանում եմ, որտեղ ինչպես կարող էր մարզպետը, չգիտեմ, ասենք 300,000 դրամ աշխատավարձով, տենց մի քանի 100 հեկտար, ինչպես Մարտունիում, Մարտունիում էլ կա։ Բայց ինչքան ես տեղյակ եմ, որոշ մասը արվել է, կարծեմ 4-ից մեկը Երևանում էր ու ոնց որ թե Երևանում մոտենում ենք ավարտական փուլին։ Ամեն դեպքում մեզ պետք է մինչև 2029 թվականը ունենալ 3 մարզադաշտ եւ ես ուրախ եմ, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունն է ներդրում այստեղ անում, այլ ֆուտբոլային ակումբներ կան, հա տեսնում ենք Յուվենտուսի ակադեմիան է, Նոան է կառուցում շատ մեծ նախադեպը չունեցող մարզ, Բենֆիկան։ Կուզեմ, որ Արարատ Արմենյանը գոնե մի հատ խաղադաշտ կառուցի, շատ-շատ կուզեմ, անկեղծ շատ եմ ուզում, որտեվ լավ թիմ է, բայց մի հատ սեփական դաշտ չունի։ Արձագանք։ Պարոն Գաբրելյան, 3 րոպեում սկզբի ու վերջում իրար Հարություն Աշյան հակասեցիք։ Մի քիչ բարձր էլի, խնդրում եմ։ 3 րոպեվա մեջ Հարություն Աշյան տարբեր բան ասեցիք։ Եթե ասում եք մի մարզադաշտը գրեթե պատրաստ է, բա դրա փողը որտեղ է։ Եթե ասում եք գանձապետական հաշվին է, նախ գանձապետական հաշվին չի։ 22 թվականի դեկտեմբերից հետո 23 թվականի հունվարի 30 օրվա մեջ փողը փոխանցվել է ֆուտբոլի ֆեդերացիային։ Կառավարության որոշումն էլ այդպես է։ Նախարարն էլ ինձ պատասխանել է, որ ֆուտբոլի ֆեդերացիային է։ Երկրորդը, որ էլի նախկիններին եք մեղադրում, մուննատ գալու դեպքում կառավարության աշխատակազմի ղեկավարին, եթե կառավարությունը նախագիծ է սարքում որոշման ու նշում է էս, էս, էս մարզադաշտերը, փողն է միանգամից տալիս է, բա չէր ուսումնասիրի այդ մարզադաշտը ումն է, հանրային սեփականություն է, մասնավոր սեփականություն է։ Օրինակ, դուք ձեր գրպանից 2.5 միլիարդ կտաք ինչ որ վերանորոգողի, տունը վերանորոգի, 3 տարի հետո տունը չվերանորոգվի ու դուք էլ հանգիստ համարեք, որ արեստավորին 2.5 միլիարդ փող եք տվել։ Պարոն Մանուկյան։ Արձագանք։ Դժվար ասել կտամ թե չէ, եթե 500 միլիարդ ունենամ, կարող է տենց 2.5 միլիարդը տամ, սպասեմ 3 տարի։ Բայց ինչքանով էլի որ ես եմ տեղեկացված, կարգը այդպիսին է, այո, փոխանցվում է ինչ որ մեկին ֆորմալ առումով տիտղոսային, բայց այդ գումարը դուրս չի գրվում գանձապետանից, այսինքն ինքը մնում է այդ հաշվին։ Էդի ես ասում 2022 թվականից, որ դուք բերեցիք օրինակ, որովհետև էլի նույն Երևանի դեպքում այնտեղ ինչ որ հողային խնդիրներ կան, որ քաղաքապետարան, համայնք եւ մասնավորի լուծվել է, գուցե 22 չէ, 24 թվականին արդեն որոշ կտորը փոխանցվել է եւ արվել է։ Հիմա բայց հարցի իմաստը չհասկացա, էլի, այսինքն ինչն ենք ուզում։ Այդ գումարը չի կորել ոչ միտեղ, չի անհետացել, եթե անգամ չի ծախսվել, այո, կարող է ասեք արդյունավետության տեսանկյունից անարդյունավետ է։ Ես էլ եմ կարծում, որ օրինակ կարող է այդտեղ լինի, որ որոշ դրվագներ, որ անարդյունավետ է օգտագործել կամ փորձել օգտագործել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան այդ գումարները։ Եթե ինձանից հետ եք ուզում լսեք, ասեցի։ Հայկ Ֆարմանյան։ Պարոն Գաբրելյան, հարցս հետևյալն է։ Դուք որպես ապագա այս հանձնաժողովի նախագահ, որի գործունեության տիրույթում է գտնվում նաև սպորտը, Սպորտը